Եթերը շարունակվում է։ Եվ մենք հերթական անգամ վերադառնում ենք մի շատ կարևոր թեմայի, որը հուզում է ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացու, ցանկացած հայի, կարծում եմ ամբողջ աշխարհում, դա մեր երկրի անվտանգությունն է։ Եվ այս թեմայի շուրջ մենք խոսելու ենք համապարփակ պաշտպանության և անվտանգային համակարգային զարգացման ՀԿ ղեկավար, ինստիգեյթ ընկերության տնօրեն Արման Պողոսյանի հետ։ Բարևս, պարոն Պողոսյան։ Ես գիտեմ, որ մարտի 5-ին եղել է մի միջոցառում, դուք կազմակերպել եք միջոցառում, որում ժամորի ժամանակ ներկայացրել եք 23 թվականի ձեր գործունեության արդյունքները, խոսել եք այդ թվում նաև 24 թվականի դժվարությունների մասին, ու ես գիտեմ, որ կան նաև դժվարություններ, ես կխնդրեմ մանրամասնեք այդ ամենը մեր և մեր հեռուստադիտողների համար։ Միջոցառումը ռազմամարզական և անվտանգային կազմակերպությունների միավորումն է կազմակերպել, ես խորհրդի անդամ եմ, ու հրավիրվել էին ոնց որ այդ ոլորտի ներկայացիչները, կազմակերպությունները։ Առաջին խնդիրը նախ ներկայացնելն էր 2023 թվականին կատարված աշխատանքները, աշխատանքները, որ կատարվել էին հասարակության հետ և պետության հետ համագործակցության շրջանակներում։ Այդտեղ հիմնական, եթե այտենց ամենակարևոր կետերով ասենք, ամփոփվեցին ուրեմն այն աշխատանքները, որը որ կատարվեց պայստազորային պատրաստության նոր մոդելների հետ, այն աշխատանքները, որը որ սկսվեց 2022-ին, տեխնո ոլորտը և ռազմամարզականները միացան իրար և հասարակությունը ցույց տվեց, որ հասկանում է, գիտակցում է եղած մարտահրավերները և պատրաստ է ներգրավել պայստազորի պատրաստությանը, եղավ ուսումնական վարժանքներ, այդտեղ մենք ոնց որ մեր նպատակներն էր ցույց տալ, որ մենք պատրաստ ենք։ Դրանից հետո պաշտպանության նախարարության հետ սկսվեց որոշ հարաբերություններ և նպատակ դրվեց մյուս հավաքը արդեն կազմակերպել հենց զինված ուժերի հետ, դա պետք է լիներ 2022-ի սեպտեմբերին, բայց այն ստացվեց, որ ջերմուկի դեպքերը ավելի շուտ սկսվեցին, դա երկրորդ մեր ոնց որ զորավարժանքներ արդեն մարտական պայմաններում, դրա մասին խոսվեց։ Երրորդ կետը, որը որ արդեն նոր մարտահրավեր էր, արդյոք այն մոդելը, որ մենք բերել ենք, որի մեջ կա կառավարման համակարգեր թվայնացված, թվային տեխնոլոգիաների օգտագործում, նոր զինատեսակների օգտագործում, պայստազորը ի վիճակի է արդյոք դա օգտագործելու, թե չէ։ Դա մայիսի 2011-ի կողմերներ, որը որ արեցինք էլի պայստազորով ու սովորական մոբիս 25 օրվա կանչված մենք ընտրեցինք մարդիկ, որոնք որ շատ արագ սովորեցին այդ համակարգերը օգտագործել, նաև պահ եղավ, որ մարտական իր բախումներ եղավ, հա, ու նույնպես էլի լավ, շատ լավ ցույց տվեց այդ համակարգերը իրար։ Ամեն դեպքում այդ օրը մենք նաև ապացուցեցինք, որ մոբը ի վիճակի է, մեր պայստազորային ուժերը ի վիճակի են օգտագործել տեխնոլոգիական զինատեսակներ և համակարգեր։ Դրանից հետո 2023 թվականի հոկտեմբերին արդեն զինված ուժերի հետ մեր մյուս մարտահրավերներ, որը որ մոտավորապես այսպես էր հնչում, որ մեր պայստազորը, որը որ հավաքվում է, շատ մեծ խնդիրներ ունի, ասենք, կազմակերպչական, դիսցիպլինայի հետ և այլն, և մենք կտեղ ոնց որ մեր գործներ ապացուցել, որ դա միջավայրային խնդիր է, դա հենց կապ չունի անմիջապես այդ մարդկանց հետ, և հնարավոր է ճիշտ միջավայրում, ճիշտ ձևով վարժանքները անցկացնելով ու ճիշտ մարդկանց հետ խոսալով փոխել այդ իրավիճակը։ Այդտեղ էլ մենք ստացանք էլի շատ լավ գնահատականներ զինված ուժերի կողմից, ասեմ, որ դա նաև իրանց մեզ բավականին աջակցեց զինված ուժերի այդ ընթացքում, տալով այն բոլոր զինատեսակները, որը որ մենք խնդրել էինք, այն ստորաբաժանումը, որը որ մենք պատկերացնում ենք, ինչ զինատեսակներ պետք ունենա։ Եվ ներկայացվեց նաև 2023-ին անվտանգության խորհրդի գրասենյակի հետ կատարված աշխատանքները, որը վերաբերվում էր ՀՊԱ-ին, իմիջայլոց ռազմամարզական կազմակերպությունների միավորում, ինքը որդեգրել է ՀՊԱ-ի գաղափարախոսությունը և իր առաքելությունն է կայացնել Հայաստանում, այն մասով, որ իրան է վերաբերվում ՀՊԱ համապարփակ պաշտպանության և անվտանգության համակարգը։ Անվտանգության խորհրդի գրասենյակում մեզ հրավիրել էին, որպեսզի, որտեղ պետությունը դիտարկում էր, որ ՀՊԱ-ը կդառնա, հա, պետք է դառնա անվտանգային ռազմավարություն, ու հրավիրեցին տեսլականը մշակելու համար։ 2023-ի հունիսին ավարտել ենք տեսլականի վրա աշխատանքները,
տեսլականը ոնց որ այդ աշխատախմբով ավարտել ենք ու դրանից հետո Արմեն Գրիգորյանը հրավիրեց արդեն համ ռազմամարզականներին, համ հասարակության տարբեր կազմակերպություններին ու ներկայացրեց դա որպես լուծում, որին գնում է պետությունը ու մնում էր ուղղակի անվտանգության խորհրդում դա հաստատվեր։ Մեծ կապը հասարակության հետ դրանից հետո կորել է ու 2000 արդեն այս վերջերս իշխանության հետ ինը կատնեմ անվտանգության խորհրդում, այո, այդ կապը, որ ՀՊԱ-ը պետք է դառնար հայեցակարգեր, գերատեսչությունների հետ աշխատանքներ պետք է սկսեր հասարակության հետ համապատասխան փոխգործակցություն պետք է սկսվեր, այդտեղ ոչ մի բան տեղի չունեցավ, մենք հետո իմացանք արդեն Նիկոլ Փաշինյանի ելույթից, որ անվտանգության խորհրդում դա քննարկվել է եւ ընդունվել է, բայց էլի գործողություններ դրան չհաջորդեցին։ Իսկ ինչ եղավ 2024-ին, այդ բոլոր զորավարժանքները տենց լավ անցկացնելուց հետո, որ այսինքն մեր սպասումը ի՞նչն էր, ըստ ՀՊԱ-ի 200,000 պայստազոր պետք է լինի Հայաստանում, ու մեր սպասումները են էլ, որ այն կառուցվածքը, որ մեր կողմից ներկայացվել է, մարտակների պատրաստության, ստորաբաժանների պատրաստության, խոսքը պայստազորային պատրաստության մասին է, կդառնար ոնց որ ստանդարտ, ու Հայաստանում արդեն այդ մոդելով, հա, այդ մոդելով ոնց որ ռեպլիկացիա կարվեր ու կսկսվեր պայստազորային ուժերի պատրաստությունը։ Մեկ հստակեցում, որպեսզի չշեղվենք հետո, դա այսինքն այդ ամենը նշանակում է, որ 25 օրի այդ հավաքները չեղարկվելու են, թե դա զուգահեռ է լինելու։ Դա 25 օրվա ֆորմատով էր, էլի։ Համատեղվելու է։ Այո, նույն 25 օրվա ֆորմատով էր, ուղղակի կան ոնց որ պայստազորային պատրաստություն համ զինված ուժերի կողմից հիմա իրականացվող, համ իրա մի բաժանմունքի, որը կոչվում է տարածքային պաշտպանություն, բայց այդ բաժանմունքը դեռ կայացած չի, էլ դրա մասին էլ կխոսանք։ Հիմա այդտեղ երևի 2023-ի մեր այդ բոլոր սպասումները, որ հեսա կսկսվի, ոնց որ, հա, մեր այս ամբողջ համագործակցությունը շատ հաջող է ու մենք անցնենք առաջ ու կսկսվի նաև փոխգործակցությունը ռազմամարզական ընկերությունների հետ պետության, բայց 2024-ի դրությամբ մենք ունենք մերժում ՊՆ-ի կողմից, որ նպատակը հարմար չեն գտնում շարունակեն այդ ծրագիրը։ Այսինքն այն ինչ ընդունվել է անվտանգության խորհրդի կողմից, բնում մերժել է։ Հա, համակարգը ընդունվել է, այդ համակարգի մի բաղադրիչ է։ Պրակտիկ իմպլեմենտացիա չեն ուզում անել։ Հա, պրակտիկ իմպլեմենտացիա մենք ՀՊԱ-ի հնարավոր ընդհանրապես չենք տեսել։ ՀՊԱ-ի մեկ բաղադրիչը, որը պայստազորային ուժերի հետ էր կապված, որ պետությունը, դե փիլիսոփայությունը ինչ ասում, պետական ուժերը միայնակ չեն կարող դիմագրավել այս խնդիրներին, ու անպայման պետք է հասարակական կազմակերպված հասարակությունը միանա այդ process-ին, հա։ Այդտեղ այդ բաղադրիչի ոնց որ ամբողջ աշխատանքը, որը որ տարվել էր ապացուցելու, որ դա կստացվի, որ մենք պատրաստ ենք եւ կազմակերպված հասարակությունը պատրաստ է միանալ այդ գործին, այդ է կտրվել, այդ։ Մերժման հիմնավորումը ո՞րն է։ Մերժման հիմնավորումը, քանի որ զինված ուժերը համաձայն էին ու դրանից հետո պետք է process-ը սկսվեր ու դրանից մեկ ամիս հետո ՊՆ-ից մենք ստացանք մերժումը։ Գրավոր մերժում եք ստացել։ Գրավոր մերժում ենք ստացել։ Բատիկյան, կարծեմ քարտուղարնա։ Պաշտպանության նախարարի կողմից է իրականում որոշումը կայացվել։ Մենք դա գնահատում ենք որպես քաղաքական որոշում, որտեղ հիմնավորումները ընդամենը երկու կետ էր, հա, մեր թերությունների, որ նկատել էին։ Մենք տվել էինք 32 կետանոց ամփոփում մեր զորավարժանքներից հետո, հա, այդ որտեղ 13 կետ մեր թերություններն էր, մնացած կետերով համակարգի թերություններն էր, այսինքն process էր գնում, որը որ պետքա շտկվեր, շարունակվեր։ Իսկ այն հիմնավորումները, որ տվել էին, դա եւս խոսացվել էր 1.5 տարի առաջ, դրա լուծումները արդեն մեր համար պարզ էր ու ասենք գեներալներն էին ասել, որ դա խնդիր չի, այս լուծումները մենք sense կտանք, ասենք խնդիրը հարցը վերաբերվում էր, ասենք արդյոք այն հաստիկները, որ մենք նոր ստեղծել ենք, սպայական ինչ աստիճան պետք լինի, ու քանի որ մասնագիտությունները, որոնք որ ձեռք էին բերվել քաղաքացիական կյանքում մարդկանց, բա որպես պայստազոր ինքը օգտագործում էր, համապատասխան ինչ որ հաստիկներ էր, օրինակ անօթաչուների դասակի, հա, հրամանատարը։ Այդտենց հաստիկ չկա։ Բայց երբ որ դու նոր մտցնում ես, այնտեղ բա ինչ սպայական կոչում պետք է ինքը ունենա։ Մենք դրել ենք այն մարդուն, որը որ անօթաչուների, ասենք, չգիտեմ, ռազմական փորձներ, մարտական փորձներ, չէ՞, եւ այլն։ Այսինքն այդպես խնդիրներ էր, որը որ լուծվում էր նրանով, որ մենք գնում էինք Վազգեն Սարգսյանի ակադեմիա, անցնում ենք այն մինիմում
պահանջված դասընթացը ստանում ենք լեյտենանտի կոչումը, ասենք ինքը։ Այն խնդիրները չեն, որոնք թույլ կտային մերժում տալ։ Իհարկե։ Բովանդակային առումով։ Իսկ դուք նշեցիք, որ քաղաքական դրդապատճառները, ըստ ձեզ ինչ պատճառներ են դրանք։ Դա փորձենք հասկանալ մեր պետությունը ինչի չի ուզում ներդնի այդ համակարգը։ Նայեք, շատ մեկնաբանել որպես ռազմամարզականի կազմակերպությունների խորհրդից անդամ չէի ուզենա, բայց ես կասեի հետևյալը, որ մեր իշխանությունները հիմա այդ ամեն ինչը դիտարկում են իշխանության պրիզմայով, ոչ թե երկրի պաշտպանության մասին խոսքը, ոչ թե զարգացման մասին, այլ իշխանության, ինչքան վստահություն են քեզ տալի, ինչքան ժողովուրդը քեզ վստահում, ինչքան հնարավորություն են քեզ տալի, ինչքան հնարավորություններ ա քո մոտ բացվում, արդյոք դա վտանգ ա իրանց համար թե չէ, դա իմ կարծիքն ա անձնական։ Բայց անցնենք առաջ, որովհետև շատ ավելի հետաքրքիր էր ամփոփումը, ինչ ենք մենք սպասում ու ինչ ստացվեց, հա։ Ուրեմն ամենակարևոր բաները ամփոփում ես մեզ ըստ մեր ծրագրերի, ինչպես ասեցի 200,000 պահեստազորը պետք, ու այդ 200,000 պահեստազորի համար կար հստակ ինչ-որ ճանապարհներ, ինչպես ենք աշխատում քաղաքացիական հատվածի հետ, ինչպես ենք փոխհարաբերվում պետության հետ։ Ու առաջի կետը դա հրաձգարաններն էր, հա, ինչպես գիտենք Հայաստանում կա մեկ, ես երևի երկրորդն էլ արդեն կա լիցենզավորված հրաձգարան, խոսքը ազատազենի մասին է։ Ազատազենը երբ որ հիմնադրեցինք, խնդիրն ի՞նչն էր, որպես առաջի քայլ քաղաքացիները պետք է քաղաքային պատրաստությունը տեղանցնեին։ Հա, մոտ 1.5 տարի տևեց ուրեմն Զենքի օրենքի այդ բարելավումները, հա։ Այսինքն 3 տարի անցել է, մենք շեշտենք, որ 3 տարվա ընթացքում 1.5-ը ծախսվեց այդ բարելավումների վրա, որից հետո մի կես տարի էլ ծախսվեց լիցենզիա ստանալու համար այդ ազատազենում, հա, հրաձգարանի։ Բայց այդ ընթացքում, երբ որ դա ստացվեց, դրանից հետո 100,000 այցելություն ա եղել։ Այսինքն մի հրաձգարանը իր մեկ մասնաճյուղն էլ հետը 100,000 այցելու ունեցավ։ Այսինքն 100,000 հոգի, ճիշտ է, դա կրկնվող մարդիկ էլ էին, նես չի, որ 100,000-ը տարբեր էին, բայց այցելությունների քանակը մոտ 100,000-ը։ Մեր ծրագրով դա 40-ից 50 էր, պետք է 3 տարվա ընթացքում պետության հետ համագործակցելով, իր հովանավորությամբ նաև, նաև մասնավորու հասարակական սեկտորի հովանավորությամբ, նաև ժողովրդի, պետք է ստեղծվեր 40-ից 50 մեր ծրագրով։ 40-ից 50 այդ նշանակում է մոտավորապես հիմա մենք պետք է ունենայինք արդեն 4 միլիոն այցելություն, ասենք ասենք։ Դա քաղաքացիական հրաձգարաններն էր։ Իմջերս քաղաքացիական հրաձգարաններում մյուս կետը որ կա, դա հատուկ պայստազորի պատրաստությունն էր, ու մասնավորապես Ֆինլանդիայի փորձը հաշվի առնելով, որտեղ խիստ պահանջադրվում դիպուկահարների պատրաստության վրա։ Հա, օրինակ դիպուկահարները, եթե այդ նույն քաղաքացիական հրաձգարաններում լինեին նաև դիպուկահարների պատրաստություն, որը մեր պլաններով պետք է 2000 դիպուկահար պատրաստվեր հատուկ արդեն զենքերով, ոչ թե սովորական այն ինչ որ բանակը ունի, այլ շատ ավելի լավ զենքերով, ու ՀՊԱ-ի գաղափարախոսությունով մասնավոր սեկտորը պետք է մասնակցեր նաև դրա ֆինանսավորումը ոչ միայն պետության, այսինքն բոլորն են դրան մասնակցում, մոտ 2000 դիպուկահար պետք ունենայինք, հիմա ինչքան ունենք չեմ ասի, իսկ բայց դա խիստ տարբերվող է, այսինքն դիպուկահարներ մյուս կողմից կարող են պատրաստել նաև բանակում, բայց դա ՀՊԱ-ի հետ կապ չունի, հա, դա այն, այսինքն մենակ պետական ներուժի մասին չենք խոսում, խոսում ենք նրա մասին, որ հաղթանակը գալիս է ամբողջ պետական ներուժի եւ ամբողջ հասարակության ներուժի միավորում։ Այն ազգ բանակը, որը տարիներ առաջ փորձում էին թղթի վրա իրականացնել, բայց որևէ պրակտիկ քայլ չարվեց պետական մակարդակով, հիմա դուք փորձում եք իրականացնել այս ֆորմատով։ Ես այդպես եմ հասկանում ձեր գաղափարները։ Հատուկ պայստազորի մասին խոսալուց ու դիպուկարների փաստոր 2000 հոգին մենք չունենք հիմա, գալիս է մյուս հարցը, այդ պատերազմի էվալյուացիան ցույց տված, որ դիպուկարների հետ զուգահեռ զարգանում է փոքր դրոնները, FPV դրոնները, ու երկրները հիմա հասկանալով ոնց է ժողովրդը մտնում այդ, հա, երկարատև պատերազմի մասին արդեն տարբեր կենտրոններ են բացում, որտեղ հասարակության, հա, արդեն գալիս են սովորելու, ոչ ախր բան, նախա զորակոչային տարիքի մասին էլ անգամ խոսք կա, մինչև բանակ գնալը, գալիս են սովորելու, ընդ էդ դրոնները, քան որ փոքր դրոններ ա ինքնուրույն պատրաստվում ա, մշակվում ա տակտիկան, սկսում են սովորել, պիլոտաժն են սովորում եւ այլն, այսինքն մոտավորապես 3000 հոգի հիմա պետք ա քաղաքացիական սեկտորը մեր հաշվարկներով պատրաստացնել այդ ուսումնական կենտրոններում բաներ, վարողներ, հա, եւ տեխնիկական մասնագետներ եւ այլն, տակտիկան մշակված ներ, դա եւս չի արվել, արվում ա հիմա բանակում, բայց մասշտաբները իհարկե անհամեմատելի ա նրա հետ, թե ինչ կարա լինել հասարակական սեկտորի հետ համագործակցության մասով։
Ել չեմ խոսում, ասենք այն խնդիրներից, որը որ թվային անվտանգությանն վերաբերվում կամ տեղեկատվական անվտանգությանն վերաբերվում, այնտեղ բաները ավելի դժվար է խոսալ իրանց հետ։ Ի վերջո, բայց միևնույնն է, մենք ինչ որ առաջարկել ենք, դա այս կառավարության, հա, այս պետական հաստատությունների հետ այն ներուժը, որ իրանք ունեն, իրանք կարող են այդքան անել։ Այն ինչ որ ստացվել է, այդտեղ մեր գնահատականը ի վերջո ինչ-ես որ դա մեղավորն ու պատասխանատուն հենց իշխանությունն ու պետությունն է, ու ոչ թե հասարակությունը, որտեղ հասարակությունը իր պատրաստության աստիճանը ցույց է տվել, որ ուզում է համագործակցի, այդպես էլ դա չի ստացվել։ Մենք իրանց հետ չենք խոսում, ասենք, չգիտեմ, ազգային մոբիլիզացիոն համակարգի մասին, որը շատ ավելի բարդ բան է, հա, ասենք, այն ինչ որ հիմա իրանք չեն կարա, հա, այդ հասկանալի է, որ չեն կարա, բայց այդտեղ կոնկրետ իրանք կարային դա անեն ու չեն արել։ Վերջում հարց ու պատասխանով այդ միջոցառումը ոնց որ ամփոփվեց, ավելի շատ էլի խոսացինք տարածքային պաշտպանության մասին, ինչի տարածքային պաշտպանության համակարգը չի կայացել 3 տարվա ընթացքում, որտեվ այդ բաժանմունքը ստեղծվեց 3 տարի առաջ, տարածքային պաշտպանությունը ինքը բնույթով տարբերվում է սովորական, հա, ռազմաճակատի պաշտպանությունից, մենակ այն հանգամանքով, որ եթե այնտեղ գծամետր էս պաշտպանում, այստեղ քառակուսի մետր էս պաշտպանում, ու խնդիրները լրիվ փոխվում են։ Միջայլոց տարածքային պաշտպանության ղեկավարությունը եւս փոխվում է, եթե Ֆինլանդիա օրինակը նայենք, երբ որ հրդեհներ է բռնկվում, տարածքային պաշտպանությունը մասնակցում է այնի հետ հրդեհների, ասենք, ուզում ասեմ, անգամ հրամանատարությունն է փոխվում, կախված ֆունկցիայից։ Իսկ մեր մոտ տարածքային պաշտպանությունն ուղղակի վերցրեց այն ինչ որ բանակում կատարվում էր, սկսեց նույնը անել, մինչև 3 տարի հետո նոր մի հատ օրենքի նախագիծ վերջապես դրեցին դրաֆտեում, որտեղ մեր գրած գաղափարներ, որտեղ ժամանակին հետ ներա աշխատել ենք, նշվել են, բայց դա ընդամենը օրենքա, օրենքի նախագիծ է դեռ, ու 3 տարի հետո կարողացան դա անել, ու չգիտեմ հլը ինչքան պետք է սպասենք, մինչև դա։ Պարոն Պողոսյան, հասկանալի է ընդհանուր իրավիճակը, ձեր քայլերը հետագա, ձեր պլանները այդ մերժումից հետո ինչ եք պատրաստվում անել։ Նա հասարակության հետ իհարկե մենք շարունակում ենք աշխատել, բոլորին նորից հպայ, հա, ոնց որ գաղափարախոսությունից ելնելով նորից հորդորում ենք անել են ինչ որ մենք ենք անում, զինվել, պատրաստվել, այդտեղ նաև մտնում է, հա, թաքստոսներ, բարենային պաշարներ եւ այլն, եւ այլն, այսինքն մեծ համակարգը, բայց ինչ վերաբերվում է պետության հետ աշխատելու, քանի որ ռազմամարզական կազմակերպությունները իրենք պետություն ուժեղացնելու համար են, ամեն դեպքում ՀԿ-ներ են, հա, որոնք որ պետության բացը պետք է փակեն ու պետությունն են ուժեղացնում։ Այստեղ հանձնվելու տեղ չկա, ուղղակի։ Իրանք են, մենք նորից կրկին հրավիրեցինք, չնայած հրավիրել էինք այդ միջոցառմանը նաև պաշտպանության նախարարության ներկայացուցիչներին ու չէին եկել, հա, չէին եկել, չենք էլ սպասում, որ տենց արագ կգան, բայց ուրիշ պետությունը չունենք, ուրիշ երկիրը չունենք, մյուս կողմից ու այնքան ենք շարունակելու, մինչև որ դա կստացվի։ Իշխանությունը դա տարբեր է, հա, իշխանությունների մասը, մենք տարբերում ենք իշխանությունը պետությունից, ու մեր համար շատ մեծ տարբերություն չկա, ես կարծում եմ դա բոլորը պետք է անեն, տարբերակեն իշխանությունը եւ պետությունը, որտեղ իշխանությունները փոխվում են, իսկ պետությունը պետականությունը մնում է նույնը։ Ինձ միայն մնում է ձեզ հաջողություն մաղթել, պարոն Պողոսյան, ձեր ծանր եւ ինչպես մենք տեսնում ենք անշնորհակալ աշխատանքում, որովհետեւ կարծես թե մեր պետությունը չի ցանկանում գնահատել դա, եւ ավելի նեղ կլանային, ներ անձնական շահերը ավելի վեր է դասում, քան թե պետականություն եւ երկրի անվտանգությունը, եւ մնում է հերթական անգամ ուղղակի ձեզ ասել, որ մենք պատրաստ ենք ամեն ինչ անել, որպեսզի այդ խնդիրները լուսաբանել, որպեսզի մեր ժողովուրդը, մեր հասարակությունը հասկանա եւ իմանա, թե ինչ է կատարվում մեր երկրում, եւ ինչ հնարավորություններ եւ պոտենցիալ ունենք մենք որպես հասարակություն, որպես ժողովուրդ, որպեսզի սեփական ուժերով պաշտպանենք մեր երկիրը, մեր անկախությունը եւ մեր կյանքը։ Շատ շնորհակալ եմ ձեզ, պարոն Պողոսյան։ Ձեզ շնորհակալություն։ Մեր հյուրն էր համապարփակ պաշտպանության եւ անվտանգային համակարգային զարգացման հասարակական կազմակերպության ղեկավար Արման Պողոսյանը։ Իսկ ես այսքանով ավարտում եմ իմ այսօրվա աշխատանքի առաջին եթերում, կհանդիպենք։